Պարոն Թումանյան, պարոն Աբդալյան, եւ նաեւ քրոջ որդի Ստեփան Աբդալյան, որ ավելի շատ է ներածել, որտեղ գիտեք, իրոք այս մարդուն ես հանդիպել եմ քնիչի սենյակ։ Սա ԿՎԿ-ն այդ քնիչ է, ես չգիտեի անգամ հարցակնության որ կանչել էին ծեծի ինչ իրեմ են մեկ եւ մի։ Ես քե ժամ խոսալուց հետո, ասենք այս մարդուց հետո, վերջում քնիչը սկսում են հարցակնություն։ Ոնց մենք չի եկել։ Ոնց չի, ես քե ժամ նստած իր հետ խոսում։ Սա է իրականություն։ Ինքը ինչ ճանաչում էր, այո, ճանաչում էր։ Չէ՞ կարա չճանաչի, վերջերս։ Առնվազն 6-7 տարի քաղաքապետ է մնում։ Եվ առնվազն իր հորաքույրը 20 տարի մանկապարտեզի վարիչ, թոշակի է գնացել կարծեմ մի քանի ամսով։ Չի դեմ։ Այսինքն այդ ժամանակ անգամ խոսում են բռնացել, չի թողել, որ որից է մեկը հրնի պատմաներից նայի քաղաքապետանը։ Պարոն Աբդալյան, եթե բռնացող լինի, ձեր քույրը աշխատում է քաղաքապետանում, լրացրել էր թոշակի տարիքով։ Ինչքան ավելի է ձեր աշխատել։ Դուք էլ այդ ժամանակ քո թիմը եւ դու 16 թվականին աշխատում էիք հակառակ, բացված հայտարարությունների համար։ Բռնություն տեսա, հարցը ձեր քրոջ է։ Ձեր քույր եկավ դիմումով, ես խնդրեցի, չի կարելի։ Դու ի՞նչ կապ ունես քո եղբոր հետ։ Սա դու մանկապարտեզի վարիչ ես, խնդրեմ։ Դու քո աշխատանքն ես պատարում, սա չի կարա դիտվի, որ քո եղբայրը կամ եղբորդ որդին, չգիտեմ, ինձ հակառակ բաներ է խոսում եւ դու դրա համար պիտի դիմում ես ազատ։ Սա իրականությունն է, աշխատել է այդ մարդը, անցել է եւս 2 տարի էլի աշխատել։ Ինչ ասեմ։ Ժամը 18:00-ին իրենց հանրահավաքվել։ Հարկելեն անգամ, չգիտեմ, դպրոցների, մանկապարտեզների պատուհաններիցն է։ Ժողովուրդ 18:00-ին ի՞նչ մանկապարտեզ։ Լավ, դպրոցը քաղաքային ենթակայության տակ չի։ Այո, ժողովուրդ, պետք կարող եմ հաստեմ, ավակ դպրոցները քաղաքական նախարարության ենթակայության տակ են։ Հիմնական դպրոցները մասպետալում են։ Ժողովուրդ, հասկացանք, սրում է են փորձում եք այն մասային, որ չգիտի իրականում, ասենք այն տարիքով մասային, որ ապրել է սովետական միությունում, գիտեր, չգիտեմ, շրսովետը, որ ոչ միայն քաղաքի, այլ ամեն ինչ ենթարկվում է շրսովետի նախագծերին, թե քաղաքում, թե գյուղերում, խանութների, չգիտեմ, մեկ են, չէ՞ ժողովուրդ, սա Էջմիածին մաման գիտե, որտեղ քաղաքապետի լիազորությունները շատ սահմանափակ են պարտազին լիազորությունները, աղբանություն։ Մանկապարտեզ, այսինքն նախադպրոցական, արտադպրոցական, երաշտական, սպորտ դպրոց, նկարչական դպրոց, որ վերջանում է լիազորությունը։ Սահմանափակ է, դուք հասկանաք, որ համայնքի ղեկավարին այդ սահմանափակ լիազորություններով ինչքան աշխատանք է տալու։ Սա ոչ թե այսօր, սա արդեն 9 տարի, սա է սահմանափակ լիազորությունները, համայնքի ղեկավարի իմաստ։ Այս պահին է։ Ձեր կարծիքով դա հենց ուղղված է կոնկրետ։ Միան նշանակ ուղղված է, բայց ի՞նչ է նայ ձեզ խնդրանքս էլի։ Բերեք, ոչ թե վախենում եմ, կամ ընդհանրապես որս մի բանից վախեցել եմ կամ կվախենամ, այս պահին սրում են ժողովի միջոցը, նաև ձեր հարցերը միտված են այն ուղղությամ, առանց անունների, առանց անձնավորելու։ Ինչի՞, որտեվ ասեք, ես պիտի ստիպված լինեմ չլռելու եւ ճիշտը ասելու։ Եթե ճիշտ ասելուց է պիտի սրեմ ավելի շատ կարգավիճակը, խնդրեմ քեզ, այո, ձեր ասած անունը,
Kalk onu yet, aman işe yet. Hayır. Nereye çek uzun haştutsun, kankel? İnçem arel, haştutsun, doğru bir yet. Na, in, basma silme mi kalk? Hayır, na, nereye? İnç mi haştutsun canım? Kantine, kalki, orkes barel kapandes kalın. Hayır, na, barel arel inem koçum. Peki, zerke sertme, inç nere durum yakın? Peki, doğru. Hayır, zerke çalatanım. Es, borçalını ile uğraşatının bir zorunda çiğ bakayım, merkeğe. Ուրանցը ուզում կարծեք։ Խնդրեմ։ Ակցիայի կազմակերպիչները պատճառաբանում են, որ ներդրումը կարտարելու ժամանակ լինում է իրենց ամբողջ ճշտումը, հարկային օրենքի, դրա համար այդ վախի մտնոլորտը քիչ չի տվել, որպեսզի համապատասխան։ Կան իրավական մարմիններ, ունենք ապստեր, դիմեք, այդ ձեր ցավականը, ասելը ոչի։ Դիմեք իրավական մարմիններին, ես հիմա գնահատական տամ, եղել է, չի եղել։ Երբ հաստերում է, դիմ է, ասենք ուղանգի քաղաքական հայտարարություն անել սրել իրավիճակը, սա ինչ, դա ունեն դիմ է, այսօր ասին, որ հայտարարություն են արել, պիտի դիմ է, չգիտեմ մեսի անեն է, այդ դիմ է, կայց ես հավատալ, ուղա բրնե ձեր ձեռքը, կամ ինչև է դիչ էի դիմում, լավ, այմաց չգիտեմ, կարակ ասել իշխանությունը չեն գոտ, այսօր հավատում է, այսօր դիմ է, Պարոն Գրիգորյան, դուք ասացիք անուններ, որոնց ասում եք եկեք հաշտության վստարանի մոտ, այսպես հաշտություն կնքենք։ Հիմա Արտուր Ասատրյանին, դուք ևս կանչում եք հաշտություն կնքելու, ասում եք հաշտության ոչինչ չկա, բայց այնտեղ կային այլ Երևանի մարդիկ, որ ասում են, ես նայեմ, ես նայեմ իրենց, խնդրեմ, մեկեք ձեռք սեղմեն։ Ինչ խնդիր կա։ Սիրում եք մեր քաղաքը։ Ամենայնության ուղիղ կենտրոն։ Եկեք ձեռք սեղմեք, ինչ խնդիր կա։ Որոնի, ով իրեն համարում է իշմյասնեցի, ինչ ասում, կա խնդիր, սա իմ սկզբունքներին դեմ է, մարդիկ ինձ վիրավորում են, չգիտեմ, ծնողիս, կնոջս, չգիտեմ, տատիկիս, սկզբունքիս դեմ է, բայց որպես քաղաքային իշխանություն, ես գնում եմ իմ սկզբունքներին դեմ, ես եմ առաջին ձեռքս վարիչը, սա ինչ անում